Նորից կուներա Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի անդամ Վազգեն Մանուկյանը։ Բարև ձեզ։ Այսօր նստաշրջանի ժամանակ Զորի Բալայանը ընթերցեց մի ազգային քաղաքականության կոնցեպցիա։ Այդ կոնցեպցիան ոչ մեկի համար նորություն չէ, բայց պետք է հասկանալ, ճիշտ է նա եւ ինչ է տալիս մեզ։ Որն է այդ կոնցեպցիան, որ գոյություն ունի պանթուրքիստական դավադրություն, ուղղված հայերի դեմ, ուղղված ռուսների դեմ, ռուսները գիտակցելով այդ բանը եւ հասկանալով, որ հայերը այդ պայքարի առաջադեմ գոտում են գտնվում, պետք է ամեն ինչով ուժեղացնեն Հայաստանին, մասնավորապես Ղարաբաղական Հայաստանին, այդ պարզ տեսության մասին է խոսքը գնում։ Ես նորից կրկնում եմ, այդ տեսությունը նորություն չէ, տասնյակ տարիների, 100 տարիների ընթացքում, նույնիսկ հարյուրավոր չէ, բայց տասնյակ տարիների ընթացքում այդ տեսությունը անընդհատ շոշափվել։ Առաջին հարցը, որ առաջանում է, իսկապես գոյություն ունի պանթուրքիստական դավադրություն։ Եկեք առաջին այդ հարցին պատասխանենք։ Անցյալ դարի վերջում եւ այս դարի սկզբում գոյություն ունեին որոշ տեսություններ, քաղաքական հոսանքներ, որոնց նպատակն էր ստեղծել էթնիկական հիմքի վրա պետություններ, օրինակ, պանսլավոնական, այսինքն սլավոնական ազգերը միավորող եւ միասնական պետություն ստեղծող մի քաղաքական հոսանք կար։ Գոյություն ուներ պանթուրքիստական գաղափարախոսություն, այսինքն բոլոր թուրքախոս ժողովուրդները միասին մի պետություն ստեղծեն, սկսած Թուրքիայից հասնելով մինչև Յակուտիա, ստեղծել մի պետություն, որի մեջ հավաքված լինեն բոլոր թուրքախոս ժողովուրդները։ Արաբական միասնություն, այսինքն բոլոր արաբական ժողովուրդները միասնական մի պետություն ստեղծեն։ Կային այդպիսի տեսություններ, կային այդպիսի քաղաքական հոսանքներ, փորձ էին արվում այդ գաղափարախոսությունները եւ ձգտումները դարձնել իրականություն։ Այդ երեքից ոչ մեկը իրականություն չդառավ։ Ամեն մի գաղափարախոսություն ունի իր գագաթնակետը, որից հետո սկսում է նվազել։ Պանթուրքիստական գաղափարախոսության գագաթնակետը դա առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ է։ Չհաջողվեց իրականացնել այդ տեսությունը առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում։ Դրանից հետո նա փուլացավ։ Ինչու՞մն է բանը։ 20-րդ դարի ամենահզոր ուժը դա ձգտումն է անկախության։ Ամեն մի փոքր ժողովուրդ, ամեն մի ազգ ձգտում է ստեղծել անկախ պետություն։ Ստեղծվեցին հարյուրավոր նոր պետություններ։ Եթե անցյալ դարում, այս դարի սկզբում թուրքախոս ժողովուրդները միգուցե համաձայն լինեին մի ընդհանուր պետության մեջ լինեին։ Հիմա ամեն մի մասնիկը ձգտում է իր սեփական պետություն ունենա, իր անկախություն ունենա։ Դա վերաբերում է ոչ միայն թուրքախոս ժողովուրդներին, դա մի ընդհանուր տենդենս է ամբողջ աշխարհում։ Եվ ամեն մի փոքր ազգ ձգտում է իր պետությունը ստեղծել, պայքարում է իր հարևանների հետ, եթե նրանք ուզում են իրան միացնել, դա ընդհանուր տենդենս է ամբողջ աշխարհում։ Հարց է առաջանում, այժմ կա այդ պանթուրքիստական գաղափարախոսությունը, այո, կա։ Բայց նա փոխել է իր բնույթը։ Նա ունի փոքր քաղաքական ուժ, Թուրքիայում կան կազմակերպություններ, օրինակ պանթուրքիստական, որոնք ձգտում են գտնել կապեր մյուս թուրքախոս ժողովուրդների հետ, հիմնականում նպատակն է գտնել կուլտուրական, էթնիկական եւ այլն ընդհանուր կապեր։ Իհարկե կան մարդիկ, որ կուզենային ստեղծել այդպիսի թուրանական պետություն, բայց ես ինչպես ասացի, 20-րդ դարի մեր ժամանակում այդ տենդենսը որոշիչ լինել չի կարող։ Ուրիշ տենդենսը ավելի հզոր է Թուրքիայի համար։ Թուրքիայի հիմնական նպատակն է մտնել ընդհանուր շուկա։ Հիմա այդ տենդենսը շատ ավելի հզոր է, քան ձգտումը ստեղծել մի տուրանական պետություն, բոլորը հասկանում են, որ դա անհնարին բան է։ Բայց ինչու՞ն է բանը, դուք ինչու է այդ տեսությունը անընդհատ արծացում։ Ես օրինակներ չեմ բերում իհարկե, ապացուցելու համար ես կարող ասեմ նույնիսկ Միջին Ասիայի վերաբերյալ, որ թուրքախոս ժողովուրդները իրար դեմ պատերազմում են, կռվում են։ Շատ հեշտ կարելի է ստուգել, որ իմ ասածները ճիշտ են։ Բայց այդ տեսության նպատակը որն է, որ այսօր առաջ քաշեց Զորի Բալայանը։ Ինչու՞ն է բանը։
Կարելի է ասել, որ քաղաքականության մեջ դավադրություն փնտրել դա նման է հոգեկան հիվանդության, բայց դա հոգեկան հիվանդություն չի, դա սառը հաշվարկ է։ Սառը հաշվարկ է ուղղակի խաբել ռուսներին։ Առաջին, խաբել ասել, որ մենք ունենք ընդհանուր թշնամի, մենք առաջին գոտում ենք, վտանգի տակ ենք, ուժեղացրեք մեզ։ Այդպես մտածողները քաղաքականապես տհաս մարդիկ են։ Քաղաքականության մեջ այդպիսի սուպի վրա կառուցել որևիցե քաղաքական շարժում, դա ես ինչ ասեմ, դա գավառական 19-րդ դարի մակարդակի տհասություն է, ուրիշ ոչինչ։ Չնայած կան ուրիշ քորը բաներ, որոնց վերաբերել ես հիմա կուզենա ասել։ Նամանավան, երբ որ հայը համոզում է ռուսին, մենք 200-300 տարի է ռուսներին համոզում են, որ մենք իրանց ամենանվիրված ազգն են, որ իրանց շահը պահանջում է մեր մեջքին կանգնել և ամեն ինչով օգնել մեզ, որ մենք հզորանանք 200-300 տարից մենք դրանով ենք սպառված։ Ես գտնում եմ, որ մեր պատմության, հայ ժողովրդի պատմության ամենասև էջը դա Իսրայել օրու առաքելությունն է։ Երբ որ առաջին ամեն մի ազգ փորձներով անկախությունը ձգտում է ստեղծել անկախ պետություն։ Հայերը փորձում էին հարյուրավոր տարիների ընթացքում։ Հայտնվեց մեկը, մի ինչ-որ Իսրայել օրի, որը գնաց ընկավ դռնեդուր և սկսեց փնտրել հովանավորով։ Այսինքն հովանավոր ազգ գտնել, որը դա հովանավորի պահի մեզ ու մեզ ընծաներ տա։ Դրանից հետո մենք անընդհատ փորձվել ենք միլիոնավոր հայրենակիցներ, անընդհատ փորձվել ենք հողային տարածքներ։ Ու մենք դրանից հետո շարունակում ենք հույս ունենալ, որ մենք ռուսներին կխաբենք, Ռուսաստանին կխաբենք ու ինքը կսկսի մեզ օգնել։ Դա ծիծաղել է ուղղակի։ Ռուսաստանը աշխարհի ամենահզոր ազգերից մեկն է հիմա։ Ինքը շատ լավ գիտի իր շահը, շատ լավ էլ միացնում է իր այն հողամասերը, որոնք ունի։ Եվ ծիծաղել է այս տիպի դատողությունները անում հիմա։ Հիմա ես կառաջարկեմ, այն ինչ որ ես առաջարկում եմ, դուք արդեն 1.5 տարի անում եք, ես ուղղակի կբացատրեմ դուք ինչ եք անում։ Ուրեմն, ինչպես ես ասացի, հույս ունենալ, որ մենք կկարողանանք խաբել և դրանով ինչ-որ մի բանի հասնել, անիմաստ է։ Ըստ որում այդ փորձը արվել է բազմաթիվ անգամ, միշտ վերջում մենք ասել ենք ռուսները մեզ դավաճանեցին։ Չէ։ Ռուսները մեզ չեն դավաճանել։ 1895 թվականին մենք ասում ենք Անգլիան մեզ դավաճանել։ Չէ, Անգլիան մեզ չի դավաճանել։ Կիլիկիայում ասում ենք ֆրանսիացիները մեզ դավաճանեցին։ Ոչ, Ֆրանսիան մեզ չի դավաճանել։ Ասում ենք վրացիները 18 թվականին մեզ դավաճանեցին։ Ոչ, վրացիները մեզ չեն դավաճանել։ Ուղղակի ամեն մի ժողովուրդ, ամեն մի ազգ, ամեն մի պետություն մտածում է իր շահի մասին։ Իսկ մենք ուզում ենք, որ մեզ հովանավորեն, չէ որ մենք քրիստոնյա լավ ժողովուրդ ենք։ Դա ստրկամտություն է, ճիշտ է։ Դա ստրկամտություն է։ Այդ ճանապարհով մենք կարող ենք կորցնել արյուն, կարող ենք կորցնել հողային տարածություն, բայց ոչ մի բանի հասնել չենք կարող։ Իմիջիալից ես ասում, որ մի հատ նոր տեսություն է առաջացել, որը կամաց երևի թափ կարողի։ Ջան Կիրակոսյանը հասկանալով, որ պանթուրքիզմով էլ ռուսներին չես կարողանա խաբել, մի նոր բան հնարեց՝ սիոնիզմ։ Այսինքն, հաշվելով, որ Ռուսաստանը պայքարում է սիոնիզմի դեմ, սկսեց ապացուցել, որ սիոնիզմը նաև հայության դեմ է, դե ուրեմն մենք միասին ենք, Ռուսաստան օգնում մեզ, որտեղ մենք միասին սիոնիզմի դեմ ենք։ Անընդհատ այդ գաղափարախոսությունների շնորհիվ մենք ձեռք ենք բերում թշնամիներ և չենք ձեռք բերում ոչ մի բարեկամ։ Թշնամացնում ենք մեր դեմ մեր հարևան բոլոր ժողովուրդներին։ Ըստ որում հարց է առաջանում, այդ պանթուրքիզմի մասին անընդհատ խոսում էին, ժողովուրդներ էր խոսում, բայց այդպես բեմից բացահայտ ոչ մեկը համարձակություն չուներ ասել, որտեղ դա կապվում էր սովետական միության արտաքին քաղաքականությանը։ Ինչի շնորհիվ թույլ տվեցին։ Մի բանի շնորհիվ, որ մեզ ստրուկ պահել, որովհետև պանթուրքիզմի այդ գաղափարախոսությունը, որը թելադրում է Զորի Բալայանը, չխաբելով Ռուսաստանին մեզ ստրուկ է դարձնում։
որտեղ մենք ինքներս համոզում ենք մեզ, որ մենք շրջապատված ենք թշնամիներով և առանց Ռուսաստանի ապրել չենք կարող։ Այդ տեսությունն է ստրկացնող տեսությունն է։ Այն տեսությունն է, որը խանգարում է մեզ մտածել անկախության մասին։ Այդ տեսությունը, այդ գաղափարախոսությունով տողորված որոշ ազգային գործիչներ սկսեցին նամակներ գրել Մոսկվա մինչև 1988 թվականի փետրվարը, թելադրելով այդ պանթուրքիստական դավադրության վերաբերյալ տեսությունը, խնդրելով, որ Ղարաբաղը միացնեն Հայաստանին։ Փետրվար ամսին մենք հասկացանք, ավելի շուտ նրանք, ովքեր հույս ունեին, մի անգամ ևս ասեցին Ռուսաստանը մեզ դավաճանեց, Ղարաբաղը չտվեց մեզ, և հասկացան, որ այդ ճանապարհով ոչ մի բան հասնել չի լինի։ Կոմիտեի կողմից առաջարկվեց երկրորդ ճանապարհը։ Որն էր այդ երկրորդ ճանապարհը։ Որ ժողովուրդը պիտի հույս դնի իր ուժի վրա և քննի ոչ թե հովանավորով, այլ դաշնակիցներ։ Մեծ տարբերություն կա հովանավորով և դաշնակիցի մեջ։ Երբ որ դու հովանավոր ես ունենում, դու թուլանում ես, ամբողջ հույսը դնում ես իրա վրա, իրա ձեռում դառնում ես խաղալի։ Ինքը քեզ օգտագործում է իր քաղաքական շահերի համար։ Իսկ երբ որ դու դաշնակից ես մեկի հետ, դու ունես պարտավորություններ, դաշնակցության մեջ միշտ կա մրցակցություն, դա լարում է ժողովրդի ներքին ուժերը, կրկնապատկում է և մղում է դեպի պայքար, բերում է արդյունքների։ Ղարաբաղյան շարժումը սկսվեց գործատուններով, ցույցերով։ Ո՞րն էին դրանց նպատակները։ Թվարկենք։ Նախ և առաջ մենք հասկացանք, որ այս պետությունում ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, որ նա իր շահերից ելնելով պետք է ինչ-որ շարժով թույլ տա դեմոկրատական շարժում, գոնե կեղծ ձևով պետք է աշխատացնի սահմանադրությունը։ Մենք մեր գործավորներով ցույցերով ուզեցինք աշխատացնել սահմանադրությունը, որովհետև Ղարաբաղի հարցը շատ պարզ միջազգային հարց է, ազգերի ինքնորոշման սկզբունքն է, շատ պարզ դրված ամբողջ աշխարհի համար։ Մենք ուզեցինք այդ ճանապարհը բացել, բայց մենք ինքնախապեյությամբ չէինք զբաղվում, մենք հույս չունեինք, որ 2-3 տարուց հետո պետությունը կդառնա դեմոկրատական և հաշվի առնելով միջազգային օրենքները Ղարաբաղը կմիացնեն Հայաստանին, ոչ։ Գործատունները նպատակը նաև ուրիշ էր։ Մենք հասկացանք, որ Սովետական միությանը Ռուսաստանի ձեռնտու չէ Ղարաբաղը միացնել Հայաստանը, որտեղ կան բազմաթիվ այդպիսի հարցեր, Ռուսաստանի տարածքը ինքը կազմված է ուրիշ ժողովուրդներից խրած տարածքներով, և Ռուսաստանի ամբողջ քաղաքականությունը դա ստատուս քվո պահպանելն է, այսինքն ով ինչ վերցնել է թող մնա իր ձեռում։ Ամեն մի խախտումը իր համար վտանգավոր է։ Այդ դա է Ռուսաստանի հիմնական բանը։ Ուրեմն, Ղարաբաղը մեզ տան իրեն վտանգավոր է։ Մենք ասեցինք, ստեղծենք մի այնպիսի կացություն, որ Ղարաբաղ չտան իր համար ավելի վտանգավոր լինի։ Գործատունները երբ որ մենք անում էին, բացի այն կոնկրետ պահանջներից, որ դնում էին մեր նստաշրջանների առջև, Մոսկվայի առջև, մենք գիտակցում էինք, որ այդ գործատունների, այդ միտինգների, ցույցերի ալիքը կգնա ամբողջ սոցիալիստական երկրներով, կսկսի ներքից ճաքեր տալ, կստեղծի ազգային ազատագրական պայքար սոցիալիստական երկրներում, և դա շատ ավելի վտանգավոր կլինի Մոսկվայի համար, քան Ղարաբաղը Հայաստանին տալ և ստատուս քվո փոխելը։ Մենք գնացինք այդ ճանապարհով, բայց մենք մտածում էինք, մենք հույս ունենք, որ Մոսկվան պիտի հասկանա, թե ինչ է իրան սպասում։ Բայց ոնց որ չէր հասկանում։ Մենք փորձում էինք բացատրել, ասեցինք այդ բանը, բայց շարժումը շատ արագացրեց իր թափը։ Արագացրեց թափը և դուք իսկապես նկատեցիք, չէ՞ որ բոլոր սոցիալիստական երկրներով անցավ այդ ալիքը։ Անցավ այդ ալիքը, շատ ազգեր իրանց մոտ դեմոկրատական միավորումներ ստեղծեցին, իշխանությունը վերցրեցին իրենց ձեռքը, մասամբ, և եթե փետրվարին մենք չունենք դաշնակիցներ, մենք ունեցանք նաև դաշնակիցներ։
որն է դաշնակիցը։ Սովետական միության դեմոկրատական շարժումը, ինչպես մերձ Բալտիկայի, այնպես էլ Մոսկվայի, ինչպես Մոսկվայի, այնպես էլ Լենինգրադի։ Դեմոկրատական շարժումներ կլինեն և Միջին Ասիայում, և Սիբիրում, ամենտեղ կլինեն։ Դա մեր բնական դաշնակիցն է։ Մենք իրեն ենք պետք ինքը մեզ։ Դա ամենաբնական քաղաքական կապն է։ Ուրեմն փուլը փոխվեց, մեր պայքարի փուլը փոխվեց։ Մենք արդեն պիտի կարողանանք դառնալ դաշնակից։ Որպեսզի մենք արժեքավոր դաշնակից լինենք, մենք էլ պիտի կարողանանք դեմոկրատիան զարգացնել մեր Հայաստանում։ Այսինքն նոր հարց առաջացավ։ Դեմոկրատիայի զարգացումը Հայաստանում ունի երկու նպատակ։ Ինքնըստինքյան ժողովրդավարության զարգացումը ձեռնտու է մեր ժողովրդին։ Պետք է լուծել ժողովրդի կենսական խնդիրները։ Բայց բացի դրանից ժողովրդավարական հանրապետություն ստեղծելով մենք ուժեղացնում ենք մեր դաշնակցական կապը մյուս դեմոկրատական շարժումների հետ։ Այնպես որ նստաշրջանի, երբ որ մենք նայում ենք, նստաշրջանը կարող է ընդունել մի ինչ-որ փաստաթուղթ, նստաշրջանը կախարդական փայտիկ չէ։ Եթե նստաշրջանը որոշում ընդունի, որ Իսպանիան պատկանում է Հայաստանին, Իսպանիան չի պատկանի Հայաստանին։ Մենք չի, որ մենք դեպուտատներից ընտրենք, ասենք ձեր բացատրում Իսպանիան մեզ տանել։ Ուրեմն պետք է հասկանալ, թե մենք ինչ ենք սպասում նստաշրջանից։ Առաջինը ժողովրդավարություն։ Դա է մեր նպատակը։ Կան բազմաթիվ հարցեր, բազմաթիվ խնդիրներ։ Այդ խնդիրները կլուծվեն միայն այն դեպքում, եթե մենք հասնենք ժողովրդավարությանը մեր հանրապետության մեջ։ Ես նորից ուզում եմ կրկնեմ, դա պետք է մեր ժողովրդի, ներքին կյանքի համար։ Կան բազմաթիվ սոցիալական հարցեր և ուրիշ հարցեր, բայց դա մեզ պետք է նայել, որպեսզի մենք լինենք ամուր դաշնակից, ունենանք ամուր դաշնակիցներ։ Մենակ դաշնակիցով գործ առաջ չի գնա, ազգը պիտի հզորանան ներքուստ։ Որն է հզորության աղբյուրը մեր։ Ինչն է մեզ դարձնում ազգ, ինչով ենք մենք ազգ։ Ինչով է մի ազգը մյուսից տարբերվում։ Կան անտեսանելի թելեր, որոնք կապում են մեր ամբողջ ազգի իրար հետ, որոնք կապում են մեր նախնիների հետ և մեր հետագասերունների հետ, որոնք են այդ թելերը, այդ չերևացող թելերը։ Առաջինը լեզուն է։ Լեզուն մեր հզորության աղբյուրն է։ Առանց լեզվի գոյություն չունի մեր ազգը։ Ուրեմն առաջի հզորության աղբյուրը մեր ազգի, դա լեզուն է։ Մեր ազգը հարյուրավոր տարիներով զրկվելով անկախությունից բազմաթիվ հիվանդություններ է ստացել, հիվանդ է ազգի ինչ-որ տեսակետից, հիմա կամաց բուժվում է։ Լեզուն առաջինը պետք է լինի, բայց պետք է վերադարձնել նաև մեր ազգային դիմագիծը, շատ բան կատարվել է։ Դա առանձին երևի խոսակցության նյութ է, դրա մասին մենք խոսենք։ Բացի այդ անտեսանելի թելերից, պետք է նաև տեսանելի թելեր, այսինքն կազմակերպվածություն, որի մեջ ընդգրկված լինի ողջ հայությունը։ Բազմաթիվ փոքրիկ կազմակերպություններից կարող է բաղկացած լինել, բայց նրանք բոլորը պետք է լինեն միասնական։ Այդ միասնության մեջ իհարկե կլինեն հակասություններ, բայց այդ հակասությունները պետք է լինեն ավելի թույլ, քան մեր միասնական ուժը։ Մենք այդ կազմակերպությունը տեսնում ենք հայոց համազգային շարժում կազմակերպության մեջ։ Դա պիտի լինեն այն տեսանելի թելերը, որոնք պիտի կապեն աշխարհի ողջ հայությունը։ Որն է լինելու հայոց համազգային շարժման նպատակը։ Մենք ասում ենք հայ ազգի իր ձևի կատարելը։ Ինչու չենք բացում այդ նախադասությունը։ Բազմաթիվ խնդիրներ ունեն, խնդիրները կփոխվեն, բայց այդ կազմակերպությունը պիտի մնա։ Մի օր մենք ունենանք անկախ պետություն, դա մեր առաջի եզրեցիքն է։ Այնուամենայնիվ այդ կազմակերպությունը կմնա։ Մենք ունենք բազմաթիվ խնդիրներ նույնիսկ անկախ պետություն ունենալուց հետո, այդ բոլոր խնդիրները մնալու են։ Այդ բոլոր խնդիրները պետք է լուծել։ Այդ բոլոր խնդիրները հնարավոր է լուծել միայն, երբ որ մենք կապված լինենք հզոր անտեսանելի թելերով, տեսանելի թելերով և ունենալով դաշնակիցներ և ոչ տեղանավորողներ։ Ինչ մենք հասկացանք այս 1.5 տարվա ընթացքում։
այն ինչ որ պիտի իմանանք մինչև այս։ Մեր պայքարի մեջ մենք հույսը միայն մեր վրա պիտի դնենք, ինչքան ինքնուրույն լինենք, այնքան ավելի լավ կարող ենք լուծել մեր ազգային հարցերը։ Հետևաբար պետք է ձգտենք ստեղծել անկախ պետություն, որը երաշխիք է ազգային խնդիրները լուծելու համար։ Ինչ հնարավորություններ կան այդ հարցում, ինչ ուղղությամբ է գնում սովետական միությունը։ Աշխարհերեսին մնացել է վերջին մեծ կայսրությունը, վերջին դինոզավրը, որը քարանձավներում պահկված, հասավ 20-րդ դարի վերջին, այժմ ուզում է սողոսկել քաղաքակիրթ ժողովուրդների շարքը, պահպանելով իր դինոզավր լինելը, իր մեծությունը, կայսրությունը։ Վերջին 100 տարվա ընթացքում Ռուսաստանը միշտ կանգնած է եղել ընտրության առջև։ Կամ պահել իր կայսրությունը, զոհաբերելով այն, որ ինքը չի կարողանա զարգացնել իր տնտեսությունը, մշակույթը և գիտությունը, կամ հրաժարվել նվաճումներից և ինքնուրույն գնալ առաջ։ Ընտրությունը միշտ եղել է ի օգուտ կայսրության պահպանմանը։ Այժմ այս ծանր վիճակում, երբ որ երկիրը գտնվում է ծանր տնտեսական, ռազմական, քաղաքական ճգնաժամում, երկրի ղեկավարությունը, Գորբաչովը որոշեցին լուծել անլուծելի մի խնդիր։ Պահպանել կայսրությունը և զարգացնել երկիրը։ Ոնց է նա այդ մտածում, ոնց անել այդ բանը։ Իր համար օրինակ է ծառայում Միացյալ Նահանգները։ Նա ուզում է ամեն մի շրջանին, ամեն մի հանրապետության ռեգիոնին հնարավորին չափ մեծ ինքնուրույնություն տալով, միևնույն ժամանակ դրանով ապահովել առաջ խաղացումը, առաջընթացը, մյուս կողմից պահել կայսրության ամբողջությունը։ Այսինքն նա ուզում է երկու խնդիրը միաժամանակ լուծել։ Այդ խնդիրը լուծելու համար իրեն պետք կլինի, որ տնտեսության արագ զարգացում տեղի ունենա։ Ժողովրդի բարեկեցությունը բարձրանա և անջատողական տրամադրությունները դրա շնորհիվ ավելի ու ավելի քիչ մարդկանց կզբաղեցնեն, բայց չի հաջողվում։ Սոցիալիստական տնտեսությունը քայքայվում է մեծ արագությամբ և ոչ մի ձևով չի երևում, թե ոնց կարելի է կանգնացնել այդ պրոցեսը։ Նույնիսկ եթե իրեն հաջողվեր տնտեսությունը բարձրացնել, նորից մնում է մի հարց։ Միացյալ Նահանգներում հավաքված են տարբեր ազգության ժողովուրդներ, բայց առանց իրենց հայրենիքի։ Իսկ այստեղ միավորված են հայրենիքներ, որոնք ունեն հազարավոր տարիների պատմություն։ Այդ ժողովուրդները երբեք չեն համաձայնվի իրենց ինքնուրույնությունը կորցրած միասին քայլել առաջ։ Այդ տեսակետից մեզ սպասում են շատ ծանր տարիներ։ Իհարկե փորձեր կլինեն նորից, երբ որ երևա որ կայսրությունը քանդվում է, փորձեր կլինեն բռունցք ցույց տալ, սեղմել, բայց արդեն դա անօգուտ է, դա կտևի 1, 2, 3 տարի, բայց քայքայման պրոցեսը շարունակվում է։ Այսինքն անկախությունը մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է մեր ազգի համար, բայց ինքը քաղաքական զարգացումներ կբերի դրան։ Մենք պիտի պատրաստ լինենք այդ դրան։ Ո՞րն է լինելու մեր պատրաստությունը։ Դա պիտի լինի մեր ազգի հզորությունը։ Հզորության շնորհիվ մենք պիտի կարողանանք մնալ, դիմանալ և լուծել մեր խնդիրները։ Ո՞րն է հզորությունը։ Իհարկե մենք պետք է մեր հանրապետության տնտեսական հզորությունը մեծացնենք։ Պետք է կարողանանք կապվել, սպասելով գալիքը, մենք պետք է կարողանանք կապվել մեր հարևանների հետ, առևտրական կապեր ստեղծել մեր հարևանների հետ։ Տնտեսությունը դարձնենք ինքնուրույն։ Երկրորդը, մենք պիտի կարողանանք պաշտպանել մեր ժողովրդին։ Մենք պիտի կարողանանք կազմակերպել ինքնապաշտպանությունը, ոչ թե ֆիդայական շարժում, այլ կազմակերպված ինքնապաշտպանություն։ Երբ որ տեղի էին ունենում Ադանայի ջարդը կամ Սումգայիթը, մենք ոչ թե պիտի դիմենք քաղաքակիրթ աշխարհին, ասելով թե նայեք մեզ հետ ինչ են անում, եկեք մեր օգնության, մենք պիտի թույլ չտանք, որ այդպիսի բաներ լինեն։
ամեն մի հարվածի պիտի պատասխանենք հակահարվածով։ Պատկետ ձեզ ասել, որ երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ Ֆրանսիան բավականին հզոր երկիր էր իր տնտեսությամբ, իր ռազմական ուժերով։ Մի քանի շաբաթում Գերմանիան նվաճեց Ֆրանսիային, որտեղ ժողովուրդը չուներ ոգու հզորություն։ Առանց ոգու հզորության տնտեսական հզորությունը ոչինչ է։ Որն է մեր ոգու հզորության աղբյուրը։ Կարևորագույն աղբյուրներից մեկը մեր հզորության, ոգու հզորության աղբյուրը, դա մեր լեզուն է։ Կան մարդիկ, որ ասում են այս նեղ վիճակում, ինչ իմաստ ունի բարձրացնելու լեզվի հարցը։ Ես ասեմ, որ Տեր Ձորի անապատներում, որտեղ Թուրքիայի կառավարությունը ակտորեց հայերին ջարդից հետո, այն հայերը, որ չէին իմանում հայերեն տարերը, կիսամեռ վիճակում ավազի վրա գրում էին այդ տարերը, որ սովորեին։ Որտեղ իրանք գիտեն, որ իրենց ազգը, իրենց հզորությունը դա լեզուն է։ Այժմ, երբ որ 1.5 տարի անընդհատ Մոսկվան թքում է մեր ժողովրդի երեսին, մենք այնքան արժանապատվություն չունենք, որ այս տարի Երևանում առաջի դասարանցիների 26%-ը գնացել է ռուսական դպրոց։ Միայն համոզելով հնարավոր չէ։ Գերագույն խորհուրդը պետք է որոշում ընդունի, որ հայերը իրավունք չունեն գնալու ոչ հայկական դպրոց։ Որն է մեր հզորության մյուս աղբյուրը։ Դա մեր հավատն է։ Եկեղեցին, քրիստոնեությունը, որը մեզ պահել է 1500 տարի։ 70 տարի առաջ փորձեցին այդ հավատը փոխել։ Բերել կոմունիստական հավատ։ Չստացվեց։ Ժողովուրդը չընդունեց այդ հավատը։ Իսկ ժողովրդի այն ներկայացուցիչները, որոնք ընդունեցին այդ հավատը 20-ական, 30-ական թվականներին հանդիսացան մեր ժողովրդի դահիճ, մեր ազգային շահերի դավաճան։ Պետք է դիմել Էջմիածնին, պետք է ժողովուրդը կազմակերպի, որ բացվեն հարյուրավոր նոր եկեղեցիներ, վերականգնվեն 5 եկեղեցիները։ Երևանում պետք է տասնյակ եկեղեցիներ լինեն գործող, ոչ թե տուրիստների համար, այլ մեր ժողովրդու ոգու համար, հավատի համար։ Ղարաբաղի հարցում։ Դեռ 88 թվականի փետրվարին միտինգներում ասվեց, որ Ղարաբաղը մեզ չեն տա, մենք Ղարաբաղը պիտի վերցնենք։ Հիմա Ադրբեջանը մի ինչ-որ թուղթ է հրատարակել։ Մենք էլ թուղթ կհրատարակենք։ Ադրբեջանի այդ սուվերենության օրենքի մեջ, որը ընդհանրապես ասած ամեն մի ազգի սուվերենություն պետք է ողջունել, ամեն ժողովուրդ ունի սուվերենության իրավունքը։ Բայց այնտեղ կոպիտ խախտվում է Ղարաբաղի հայության ինքնորոշման իրավունքը։ Ես չեմ մանրամասնությունների մեջ չեմ մտնի, թե ինչու այդ փաստաթուղթը հակասում սովետական միության սահմանադրությանը, միջազգային օրենքներին եւ ուշացած է, որովհետեւ Ղարաբաղի ազգային խորհուրդը որոշում է ընդունել, որ ինքը անկախ միութենական տարածք է եւ իր տարածքում չեն գործում Ադրբեջանական Հանրապետության օրենքները, այնպես որ այդ տեսակետից այդ թուղթը ուշացած է, եւ ազգային խորհուրդը նաեւ որոշում ունի, որ ամեն մի միջամտություն Ադրբեջանի իր գործերի մեջ նա կընդունի որպես ագրեսիա եւ կդիմի համապատասխան քայլերի, հակահարված կտա, այսինքն